Ողջույն, այսօր պարզելու ենք, թե որքան գումար է ծախսվում պետ բյուջեից պետական կառավարման մարմինների աշխատակիցների աշխատավարձերի վրա։ 2012 թվականի փետրվարի 1-ի դրությամբ նախագահի աշխատակազմում նվազագույն աշխատավարձը եղել է 46,400, իսկ առավելագույնը 248,565 դրամ։ Կառավարության աշխատակազմում նվազագույն աշխատավարձը եղել է 72,400, իսկ առավելագույնը 270,627 դրամ։ Հարկային ծառայության աշխատակիցները միջինը ստացել են 345,228 դրամ աշխատավարձ, այստեղ առավելագույն աշխատավարձը կազմում է 756,593 դրամ, իսկ մաքսային ծառայությունում 848,892 դրամ։ Պաշտպանության նախարարությունից բացի մյուս 17 նախարարություններում միջին աշխատավարձի նվազագույն ցուցանիշն ունի Սփյուռքի նախարարությունը 93,688 դրամ, առավելագույնը Արտգորս նախարարությունը 171,970 դրամ։ Ընդհանուր առմամբ 2012 թվականի պետական բյուջեի մասին օրենքով օրենսդիր գործադիր եւ դատական իշխանության մարմինների աշխատակիցների աշխատավարձի ֆոնդը կազմել է 33 միլիարդ դրամ։ Մոտավորապես նույնքան գումար հատկացվել է անապահով ընտանիքներին ընտանեկան նպաստի եւ միանվագ դրամական օգնության տեսքով։ Հաջորդ շաբաթ կրկին պարզելու ենք, թե ինչպես են ծախսվում պետ բյուջեի փողերը։